Հասարակական տրանսպորտի սպասարկումը բարելավելու գործում դեռևս անելիքները շատ են եւ բաց լրացնելու համար առաջին հերթին անհրաժեշտ է երթուղային տաքսիները փոխարինել ավտոբուսներով, իսկ որ ավելի նախընտրելի էլեկտրական փոխադրամիջոցներով։ Ոլորտականակարգելու համար նման լուծում է առաջարկում սպառողների ասոցիացիայի նախագահ Արմեն Պողոսյանը։ Երևանի գլխավոր հատակագծով երթուղային տաքսիների տեսակարար կշիռը պետք է կազմեր 19.2%, մինչդեռ այսօր 90%-ը։ Հաճախ կարելի է հանդիպել տեսարանների, երբ ասենք 12 ուղևորի համար նախատեսված երթուղայինը տեղափոխում է թույլատրելիից 2 անգամ ավելի մարդ։ Այս խնդիրը ունի բազմաթիվ կողմեր. անվտանգության, էկոլոգիական, տնտեսական, սոցիալական, բայց ամենակարևորը արժանապատվության։ Հայ մարդը 21-րդ դարում արժանի չէ երթևեկելու այն վիճակով, ինչ որ մենք երթևեկում ենք միկրոավտոբուսներում ողնաշարներ ծալապատիկ վիճակում։ Ճարահատյան նստում ենք, բայց ինչ պետք է անենք։ Լավ կլիներ, որ փոխարինվեին ավտոբուսները։ Հեսա 27-ը գնաս, իքտեր չնուս։ Ավելի լավ կլինի, որ ազատ նստեն մարդիկ, հանգիստ կնան, իրար գլխի լցված, ի ոչ կարող եմ գող լինել։ Այս պարագայում Արմեն Պողոսյանն առաջարկում է կարևորել էլեկտրատրանսպորտի դերը, քանի որ մեր երկիրն այն եզակիներից է, ուր կա էլեկտրաէներգիայի ավելցուկ։ Եթե խորթային տարիներին նախընտրելի էին տրոլեյբուսը կամ էլ մետրոն, որոնցով երթևեկում էր ավելի քան 300 000 մարդ, ապա այժմ այդ թիվը նվազել է 40 000-ի։ Այս հանգամանք ուղևորների շրջանում ունի իր բացատրությունը։ Քիչ, հիմնականում տրոլեյբուսով ավելի շատ, քան թե մետրոյից։ Ուղղակի տրոլեյբուսներ դանդաղ են աշխատում, ժողովուրդը չէր օգտվում դրանից։ Չնայած ընդամենը տեսականին եւ որակն այսօր անհամեմատ բարձր են, սակայն հացի առումով դեռևս անհանգստանալու առիթ կա, ընդգծեց սպառողների իրավունքների պաշտպանը։ Ըստ Արմեն Պողոսյանի, թեփով հացին հաճախ գույն են տալիս։ Ոլորտում վերջին ուսումնասիրությունների արդյունքում սպառողների ասոցիացիայի արձանագրած խախտումները 35% են։